Նորմալ է, որ Փաշինյանն իր մրցակիցներին արայով է դիմում։ Ես կուզեի այդ մրցակիցների բառապաշարը լսեի։ Հասկացաք։ Ես կասեի, որ նորմալ է, որ ասենք Նիկոլը ով է, իր հետ պետք է միշտ խոսել միայն արայով։ Ինչու՞։ Որովհետև արա երկրի վարչապետը միանան չի, որ ինքը երկրի վարչապետ է։ Երկրի վարչապետը պետք է լինի ընտանեկան մարդ, հարգանքով մարդ, սիրի իր ընտանիքը, ոչ թե բաժանվի ու ասի եւ վերջ, այդքան բան։ Բաժանում են, ասում են մենք արայով չի որոշվում։ Չէ, նորմալ չի։ Փաշինյանի ոչ մի արածը նորմալ չի ընդհանրապես։ Իր բնույթն է տենց։ Вообще-то Փաշինյանը ինչ անում ճիշտ է անում։ Ինչու եք այդպես վստահ։ Իսկ դուք հիշում եք նախկինները առաջ ոնց էին խոսում մնացածի հետ։ Դե որ ասում են պետք է հետևից ձեռ կտամ, էլ ասեն։ Այո։ Ինչու է նորմալ։ Դե նրանք էլ յանի ինչ բառ ասես ասում են։ Բայց նա երկրի ղեկավար է, նորմալ է նման բառերով խոսել։ Ով որ ում հետ ինչ ձևի խոսան, այդ ձևի պատասխանեն։ Միանշանակ։